Ընկերներ, շատ բարի օր, հուսամ լավ եք, անդրադառնանք մեր նախորդ հարցին, խոսքը ապելսին կամ ապերսին բառի հայերեն համարժեքին է վերաբերում եւ այսպես, ինչպես գիտեք, հայերեն համարժեքը նարինջն է, ուրեմն այսուհետ ոչ թե ապելսին կամ ապերսին, այլ նարինջ ենք ասում եւ ոչ միայն գրում մեկնաբանություններում։ Եվ այսօրվա հարցը խալադելնիկ բառի հայերեն համարժեքն ասեք։ Խնդրում եմ, եթե խոհանոցում նկատում եք իրեր, որոնց հայերեն համարժեքները չգիտեք կամ գիտեք, բայց չենք գործածում առօրյայում, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, որպեսզի մեր հետագա թողարկումներում անդրադառնանք։ Հակառակ պարագայում արդեն կանդրադառնանք ճաշասենյակին եւ խոսենք նաեւ հայի բառարանի մասին, որն ինչպես գիտեք վաճառվում է հատկապես բուկինիստում։ Գիրքը եթե ունեք շատ լավ, իսկ եթե չունեք, պետք է անպայման ձեռք բերել, նկարել շապիկը, տեղադրել սթորիների, այսինքն պատմությունների բաժնում, վրան նշել վանդականիշ հայի բառարան հացի նման եւ իմեջերը։ Ես կանդրադառնամ դրանց։